Problema aracină. Mirope. Ha, hai turcakan, turcakanii vor, hai turcakan arzane grăciunere, ne pastețin vor, peze hai o țeva spanuția în ceana și mă îngorțăm tață, ca să ți cam da, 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 Idec Dukinkneret Artarace Mișețic, cu Irhuazar Jutin, Artain Cicaret proces. Amenea în depăs ai tarvan tascun. Iscai turcakan. Eu scos un mic ceanaș mai mare, să înțeleg asta, mă înțeleg. Երկուազար յոթներ թե ութներ մինչև արձանագրությունների ստորագրումը եղել է մի տարի ես իմ ասածը որն է եկե գիտեք ինչ sense միանշանակ իրար հետ չկապենք որ եթե իրականում դրա դանդաղեցումը սկսվում էր եւ պատճառը հենց նա էր որ Թուրքիան ամենուրեք համոզում էր որ ինքը մեր հետ երկխոսության հետ է Եվ դա, քանի որ նո այդքան էլ հակված չեմ որպես կանոն պետությունների իրենց հարաբերությունները Թուրքիայի հետ բարձնելու, իրենք այդ խայցը կուլ էին տալի։ Այդ տեսակետից այնուամենայնիվ արձանագրությունները հստակ ֆիքսեցին դիրքորոշումները։ Եվ արդեն այսօր, երբ որ Թուրքիան փորձում է նույնը խոսել, որ իբր դուք ուշադրություն դարձրեք, որ որպես կանոն թուրքական մամուլից է դա գալի, մեկ-մեկ ադրբեջանական մամուլն է դրա մասին խոսում, որ իբր ինչ-որ գաղտնի, բանակցություններ կան, ես նախորդ անգամ այստեղ ասել եմ ու նորից եմ կրկնում, որևէ բանակցություններ չկան։ Այդ լուրերի տարածումը ընդամենը ձեռնտու է Թուրքիայում, որովհետև այդ ստեղծելով այդ ուրեմն տպավորությունը, որի չի համապատասխանում իրականությանը, որ իբր կա համագործակցություն, իբր կան բանակցություններ, ինքը փորձում է այդ գործընթացը դանդաղեցնել։ Հիմա իհարկե ամեն ինչ մեր ձեռքում է եւ մենք պետք է այս ամեն ինչից հետո, երբ որ իրոք այդ տեսակետից ճնշման տակ Թուրքիան է եւ դա ակնհայտ է, մենք կարող ենք նաեւ տարբեր հայտարարություններ բերել եվրոպական կառույցների, Ամերիկայի միացյալ նահանգների եւ այլե եւ այլե, որ այս ամբողջ գործընթացը հենց Թուրքիան է վիշեցրել եւ իր վրա է հիմա ճնշումը։ Ու առավել եւս, որ հաշվի առնելով, որ հիմա մենք բոլորս մեծ թափով պատրաստում ենք նաեւ հարյուրամյակին, որպես եւս մեկ հանգրվան այդ ցեղասպանության ճանաչման գործում, եւ Թուրքիան էլ է պատրաստում, ու շատ խորն է պատրաստում, կազմակերպել վերին իրասմոտ եւ փակ դիվանագետների հավաքելով լսումներ եւ տվել են համապատասխան հրահանգներ եւ ակտիվ փորձում են աշխատել ներգրավում են նաեւ ադրբեջանցիներին արտասահմանում բնակվող որպեսզի կարողանան այդ հարյուրամյակից առաջ նու առավելագույնը թույլ չտան որ այդ անիվը որը թափ է առել շարունակի թափառնել ամեն դեպքում եթե մենք Եթե կարճ ամփոփեմ, ապա խնդիրը հետևյալն է. Ով հետ կանգնեց արձանագրությունների վավերացումից։ Եթե Թուրքերին դա ձեռնտու էր, բնականը հետ չէին կանգնի։ Այն հանգամանքը, որ իրենք են հետ կանգնել, դա ինձ խոսում է նրա մասին, որ ամբողջ բանակցային գործընթացում այն ինչ որ իրենք ցանկանում էին, որ լիներ արձանագրություններում, չեղավ։ Եվ հետո փորձում էին այդպես մեկնաբանել արձանագրությունները։ Դրա վկայությունն է, օրինակի համար Ցյուրիխը, երբ որ այդ ամբողջ արարողությունը, որտեղ ներկային բոլոր ուժային կենտրոնների ներկայացուցիչներ, 3 ժամ հետաձգվեց, որովհետև փորձ էր կատարում Թուրքիայի արտգործնախարարը ստորագրելուց հետո յուրովի մեկնաբաներ, այսինքն ինչ որ կապ փորձել գցել այդ արձանագրությունների եւ Ղարաբաղի հարցի լուծման հետ եւ նաեւ ցեղասպանության լինել չլինելու հետ։ Դա էր պատճառը, որ այդպես էլ այդ ելույթները չունեցան, իրենք այնուամենայնիվ ստորագրեցին, ստորագրություն եղավ առանց ելույթների, որից հետո տապալեցին դրամը, եթե հակես լինենք, բնական է, հետ պետք է կանգնեն, ու ցեր չի տալի։ Հիմա հաջորդ հարցը։ Հա, որ կան առանցին նահանգներ, որտեղ Լեռնային Ղարաբաղի ճանաչում է եղել, ու հետո էլ դուք դրան հակադրեցիք Խոճալուն։ Ու նախ ես ասեմ, որ ինքնին այդ փաստը, որ եղել են առանցին նահանգներ ու ճանաչումներ, ինչով է կարևոր, կարևոր է նրանով, որ խնդիր, կարծում եմ, որ տարիներ առաջ,
da aveli dușvarutiam călineri, ima aveli ește. Vedeți, ai nu amenei, ai sambuș banac singur, sunt asum, aderbeciani pat pahvatska, ira hens ait agresivuțiune, șatancam arachas nume hakas de ciciun. E vait hakas de ciciun, orina chiamar. Nu în Ramil Safarov de Kitseto, Artuni vor aderbeciani hosume în rama singur, incinci carcaviciacov, arabaga pe chelinii, ca smum, inci pe sircuri araci, alii ne rasum. Vor ինքնա կառավարում, որի փայլուն օրինակները կա Եվրոպայում, բնական է դա անկախում է որպես զավեշտ։ Մի կողմից այդ արերել հայերին թշնամի։ Այնպես որ ես կարծում եմ դրանք առաջին ցիլերն են, եւ եթե Ադրբեջանը շարունակի նույն ձևի իր բարքագիծը պահել բանակցային գործընթացում, ապա գնալով այո, ինքն է նպաստելու վերջի վերջո, որ այդ ցեղաս որ Ղարաբաղի ճանաչման գործընթացը սկսի թափառնել։ Խոջալու, այո, իրենք ահավոր մեծ ծախսեր են անում, ամենտեղ փորձում են դա անցկացնել, շատ տեղերում դա իրենց ինչ որոշ տեղերում շատ չասեմ, բայց բավականաչափ տեղերում իրենց դա հաջողվել է։ Այդ առումով իհարկե համապատասխան աշխատանք կատարվում է, մենք դեռ 2 տարի առաջ գրքույկ ենք հատուկ հրատարակել, որտեղ բացահայտվում է, որ Խոջալուն իրականում այդ ողբերգությունն իրականացրել են հենց ադրբեջանցիները։ Դրա համար կան փայլուն ապացույցներ, այդ գրքույկը տարբեր լեզուներով աշխարհի կարծեմ 9 լեզվով կա այդ գրքույկը, որ ամենուրեք այդ մեր ներկայացությունները տարածում են, որպեսզի մի կողմից կանխեն այդ գործընթացը, մյուս կողմից նրանք, ովքեր մոլորված են եղել, որովհետև մարդու իրավունքները շատ բան են, միանշանակ են ընկալում, այստեղ մարդու իրավունքները տեղի է ունեցել կոտորած առանց խորանալու, ոնց է եղել, ինչ է եղել։ Այդ ուղղությամբ աշխատանք կատարվում է համենայն դեպս, եւ շարունակվել է կատարվել, այլ գրքույկի պահանջը շատ մեծ է, ու բնական է երևի ազգային ժողովում են այս գրքույկները, մենք ձեզ փոխանցել ենք, կա նաեւ ինտերնետային հասցեներ, ցանկացած լեզվով արաբերեն լինի, նույնիսկ թուրքերեն, իսպաներեն, ֆրանսերեն, ցանկացած լեզվով դուք կարող եք ունենալ, որտեղ շատ հստակ ավելին հղում կատարելով առաջին հերթին հենց ադրբեջանական աղբյուրների վրա, հենց իրենց վրա, առաջին հերթին, ու նաև անկախ դիտորդների։ Գիտեք նաև այն ֆիլմը, որը որ կա հենց դրան նվիրված, դա Նմազալովայի վկայությունները, որը նաև ինքը այդ ֆիլմում էր կրկնում, այդ ֆիլմներ թարգմանվել է տարբեր լեզուներով և տարածվում է։ Так. Հիմա գիտեք, սա առնչվում է ձեր հաջորդ հարցի հետ։ Երբ որ մեր հաշվետվությունում գրված էր, որ մեր ռազմավարությունը Հայաստանի Հանրապետության ըմբռնելի է, խոսքը վերաբերվում էր առաջին հերթին միջնորդներին։ Իհարկե դրանից հետո գալիս է Լակվիլա, Մուսկոկա եւ այլ եւ այլ, բայց ինչ առումով, ինչ է այնտեղ հայտարարվել, ինչով են բռնել, եկեք պարզ խոսենք, ինչ է անում Ադրբեջանը առաջինը, ասում է, փորձում է հանդես գալ ուժի սպառնալիքից, հանդես է գալիս ռազմական կոչելով, սպառնում է հարցը լուծել ուժային, հետ չի քաշում դիպուկահարներին այդ շփման գծից, տապալում է, ուրեմն, հետաքննությունների շփման գծում, տարբեր դեպքեր, որտեղ էին ունենում այդ նաև արյունալի հետաքննության մեխանիզմը, ժամանակին, երբ որ առաջարկ վերել, կնքել պայմանագիր, որը բացառում է ուժի կերառումը, հրաժարվել է նաև դրանից, հաջորդը, անընդհատ կոչերը միջնորդների, որ առաջ շարժվելու համար ինչ է անհրաժեշտ, վստահության մթնոլորտ, եթե կողմերը միմյանց չեն վստահում, չի կարող լինել առաջընթաց բանակցություններում, իրենք հենց ամեն ինչ անում են ճիշտ հակառակ, անվստահության մթնոլորտ ձեռնալու համար, նույն հայեցածությունը եւ այլ եւ այլ, դե հիմա տեսեք իրենց բոլոր քայլերը եւ նաեւ ինչ են հայտարարում պաշտոնապես միջնորդները, լինի դա այդ երյակի երեք պետությունների նախագաների մակարդակով, լինի դա հենց ներկայացուցիչների մակարդակով, հենց դա են հայտարարում անընդհատ։ Օրինակի համար բերեմ ձեզ այն Դովինում էր կարծեմ հայտարարության այն կտորը, որը շատ կարևոր է, որ ժամանակին ուժի կիրառումը բերեց ներկա վիճակի, և նոր ուժի կիրառումը
վերի նոր տառապանքների եւ հանրությունը միջազգային հանրությունը դա չի հանդուրժի միանշանակ ուղղված էր Ադրբեջանը այդ տեսակետից գիտեք ինչ ես ձեզ պարզ ասեմ խնդիրը դա չի որ այն ինչ որ առաջարկում են միջնորդները դա հայկական կողմերի հենց երազանքն է այդպես չի այդպես չի Վերջիվերջո Ղարաբաղը վերջնական խոսք ունի ասելու Ու դա այնպես չի, որ Հայաստանը, բայց միջնորդները միջձգտում են առաջարկել ինչ-որ մի փող զիջում, որը ենթադրում է, որ կողմերը ամեն մեկը պետք է քայլ կատարի ընդառաջ։ Եվ այսքանը ասելուց հետո մի բան էլ ավելացնեմ, ստեղ շատերի մոտ հարց է առաջվում, բայց եթե տենց էլ ինչ իմաստ ունեն բանակցությունները, ունեն, ասեմ ինչու։ Նախ, միջնորդները ունեն երկու առաքելություն, ոչ միայն նպաստեն, որ կողմերը գան այդ կայուն համաձայնության, խաղաղության պայմանագրի ընդհանուր հարցի կարգավորմանը։ Այլ ունեն ևս մեկ առաքելություն՝ թույլ չտալ, որ 94 թվականին կնքված փխրուն զինադադարը նորից վերաճի ռազմական գործողությունների։ Եվ դուք ուշադրություն դարձրեք, հենց 3 չի առաջ, որ Ալիևը իր ելույթում հենց դրանից էր դժգոհում։ Ասում էր ցավոք սրտի միջնորդների ուշադրությունը ավելի շատ ուղղված է դրան։ Ցավոք սրտի, էլի էր ասում, ցավոք սրտի, խոսում են դիպուկահարների դուրս բերման մարտին վստահության մասին, բայց ինչ ասեմ, դի խոսեն։ Այսինքն, միջնորդները ունեն նաև այդ առաքելությունը, եւ այն հանգամանքը, ի դեպ դա աննախադեպ է, տեսեք, այսքան տարի կողմերը առանց խաղապահ ուժերի, չնայած իհարկե զոհեր կան, ընդ որում հիմնականում Ադրբեջանի պատճառով նա է հրահարում այդ ամեն ինչը։ Իհարկե դա ողբեր կարելի է որ կան զոհեր, բայց այնուամենայնիվ այդ զինադադարը պահպանվում է եւ այդտեղ իրենց ներդրում ունեն։ Իհարկե առաջին հերթին կողմերն են։ Իրենց ներդրում ունեն եւ միջնորդները եւ Կասպերչիկի անձնական ներկայացի չէ այդ մոնիտորինգային խումբը, որը անընդհատ հետևում է։ Ուրեմն, տեսեք, հնարավոր արկածախնդրության դեպքում Բաքվի այդ ֆորմատը երանախագահների զսպաշապիկ է։ Ցանկացած հայտարարություն խոսում է նրա մասին, չփորձես ուժի դիմես։ Եվ դա ովքեր են ասում։ Մի հանգամանքի վրա էլ ձեր ուշադրություն դարձնեմ։ Աննախադեպ է, որ որևէ հակամարտության կարգավորման հարցում միջնորդ, 3 միջնորդ ունենան եւ 3-ն էլ լինեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ։ 5 մշտական անդամից 3-ը հանդիսանում են այս հակամարտության մեջ միջնորդները։